Արաբկիր վարչական շրջանում անցկացվող մայիսի 28-ին նվիրված տոնական միջոցառմանը մասնակցել է նաև շրջանի ղեկավար Հովանես Վարդանյանը։ Ազատամարտիկների և շրջանի նախկին ղեկավարների ընկերակցությամբ Հովանես Վարդանյանը հերոսների հիշատակի համար ծաղիկներ է խոնարել Արցախյան հերոսամարտում զոհված արաբկիրցի ազատամարտիկներին նվիրված խաչքարի մոտ։ Հովանես Վարդանյանը շնորհավորել է բոլորին մայիսյան հաղթանակների կապակցությամբ և իր շնորհավորական խոսքում նշել է. Մայիսյան հաղթանակների շնորհիվ մենք ապացուցեցինք, որ հայ կոչվելու և ազգ կոչվելու իրավունք ունենք։ Եթե չլիներ 1918 թվականի մայիսի 28-ը, չէր լինի Հայաստանի 3-րդ հանրապետությունը։ Հայաստանի առաջին հանրապետության ստեղծումով հայը վաստակել է Հայաստանի հանրապետության անկախ քաղաքացի լինելու բաղձալի կոչումը, ասել է Արաբկիր վարչական շրջանի ղեկավարը։